Անկեղծ, անկաշկանդ եւ որ կարեւոր է կառուցողական մթնոլորտում, ես ձեզանից մեկնեմ կարգախոսով, առանց խոստումների, պարզապես լինելու եմ հնարավորինս ազնիվ եւ իմ համեստ հնարավորություններով փորձելու եմ օգտակար լինել երկրին ու մարդկանց։ Այս գաղափարախոսությամբ հարազատի պես իշտ տան նման ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այսօր սկսեց նախընտրական հանդիպումները։ Շնորհակալություն, որ այստեղ եք նախաբանով Կարեն Կարապետյանը նախ հանդիպեց Վանաձորի մշակութային գործիչներին, ներկային նաեւ ակտիվ երիտասարդներ, ովքեր իմանալով հանդիպման մասին եկել էին լսելու Կարապետյանին։ Նա ողջույնի խոսքից հետո խոսում է իր անցած ճանապարհի մասին, ճանապարհ, որը անցել է հաղթահարելով բազում դժվարություններ և յուրաքանչյուր հաջողության պտուղ կիսել է իր երկրի հասարակության յուրաքանչյուր անդամի հետ։ Այսօր ամենակարևորն այն է, ասում է Կարապետյանը, որ իրեն սատարող ոչ մի անհատ, գլուխը կախելու առիթ երբեք չի ունեցել, այսուհետևս չի ունենալու։ Առաջադրվելու որոշումը հեշտ չի կայացրել, հիմքում երկրին ու հասարակությանը ծառայելու անշահախնդիր մղումն է, սկզբունքը լինելու է նույնը։ Երբեք մանդատս իմ անձնական հնարավորությունների կամ պաշտոնս իմ անձնական հնարավորությունների համար չեմ օգտագործել։ Կարեն Կարապետյանը նշում է, իր համար առաջնային կարևոր է ողջ մարզի, ապա նաև երկրի զարգացումն ու առաջընթացը։ Կարապետյանների ընտանիքը հայրենասիրությունը երբեք չի տեղայնացրել։ Պատգամավորը Ռոբերտ Օուենի ոսկե քաղաքի մասին է հիշեցնում. «Այդպես չեն վարվել, բոլոր ծրագրերում մոտեցումը համընդհանուր է, արված գործերն էլ այնտեղ են, որտեղ պետությունն է կաղել»։ Մեր խնդիրը ոստանային հայրենասիրությունը չի։ Մեր խնդիրը, որ այնտեղ, որտեղ ծնվել են, այդ ռեգիոնում, ռեգիոնի նկատմամբ ուշադիր լինեն մեր հայրենակիցները և մեծ աշխով ընդհանրապես մեր երկրի կողքին պետք կալինենք մեր համեստ հնարավորությունների։ Սա միանշանակ է։ Դուք սրա համար մեր այս հարցով մեր համար չեք ամաչելու հաստատված։ Վաղ առավոտից մեկնարկած հանդիպումների շրջանակներում Կարապետյանը հանդիպում ունեցավ նաև Գուգարքի տարածաշրջանից ներկայացուցիչների հետ, որոնց թվում էին երիտասարդներ, մանկավարժներ ու տարբեր այլ ոլորտների ներկայացուցիչներ։ Նույն սկզբունքով ու անմիջական զրույցներով պատգամավորության թեկնածուն ներկայացրեց իր տեսակետները, նշելով գործունեության թիրախները։ Թիրախները լինելու են սոցիալական բլոկ, սոցիալական խոցելի խմբեր, ուրեմն կրթության ոլորտ, մանկապարտեզներից սկսած դպրոցներ, մանկաբարժներ։ Օրվա վերջին հանդիպումը երիտասարդների հետ է, խոստումներ չտալու խոստումով հանդիպումը սկսած Կարապետյանին երիտասարդները հարց ուղղեցին Ծաղկազորյան երրորդ հավաքանգստի կազմակերպման հետ կապված ու խոստումներից խուսափել չհաջողվեց։ Ո՞վ գնաց ընդ այդ տղան այդ տեղից ու ամուսնացավ, ես կավոր եմ կանել։ Նույն տրամաբանությամբ ու կառուցողական հաջորդիվ Կարապետյանը արժեքավոր խորհուրդներ է տալիս երիտասարդներին. «Պետք է սովորել, ինչպես սովորել», ասում է Կարապետյանը, «և ամենակարևորը, պետք է չհանձնվել»։ Ուզենամ, որ դուք ուժեղ լինեք, կապ չունի այսօր աղջիկը թե տղան, ինքը պետք է իրեն այսօրվանից սկսի կառավարել, պլանավորել, որպեսզի վաղվա օր տանի։ Ոչ մեկ իրան վաղվա օր չի տանի, ինքն է իրեն տանում իրեն ներքին էներգիայով։ Երիտասարդների հետ հանդիպումը գրեթե այսպես էլ ընթացավ. խորհուրդներ, խորհուրդներ ու էլի խորհուրդներ։ Կարապետյանը հիմնականում խոսեց իր օրինակով, ուսանողության տարիներից մինչև այսօր. «Պետք է լինել համառ ու պայքարող, մեկը մյուսի թիկունքին, ոչ թե միմյանց խանգարող», ասում է վերջինս, ու քանի որ ողջ ընթացքում զրույցը անմիջական էր ընթացել, երիտասարդներն իրենց հատուկ անմիջականությամբ խնդրանք ունեին Կարապետյանին։ Բացի այն, որ ձեզ շատ սիրում ենք, նաև ամբողջ թիմ ձեր ենք լինելու, ու գիտենք, որ մեր խնդրանքները դուք չեք վերջում, և ևս մի խնդրանք ունենք, եթե դեմ չեք, կարող ենք նկարվել ձեզ հետ։ Անչափ կարևոր էր մեզ համար, որովհետև նա հայրաբեր կանգնեց մեր կողքին, մենք զգացինք, որ թիկունք է, մեզ թեպ ու թիկունք ունենք։ Նա ամեն ինչ անելու է, որ վաղվա երիտասարդը լինի ազատ և ինքնիշխան։ Երիտասարդը լինելու է ավելի հավաք և իր ցանկությունները արտահայտող է լինելու։ Այսինքն վաղվա երիտասարդը քայլելու է դեպի առաջ, միշտ դեպի առաջ։ Ես համոզված եմ, որ Կարեն Կարապետյանի նման մարդիկ եթե շատ լինեն, այսօրվա իմ Հայաստանը կբարգավաճի, այսօրվա իմ Հայաստանում տեղի չեն ունենալ արտագաղթեր։ Մինչ հիմա, որ ինքը եղել է օգտակար մեր երկրի, մեր հանրապետությանը, այսուհետև նույնպես
մարդը չի փոխվում։ Ամեն ինչի մեջ պարզ դիտակ կարողացավ ներկայանալ եւ կարծում եմ, որ ամեն մեկս պիտի ասենք բարի ճանապարհ, բարի երթ, թող այսպես լինի, մեր օրը թող պայծառ լինի։ Արջևում հանդիպումներ են այլ ոլորտների ներկայացուցիչների հետ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։